Ինչ տեղի կունենա օրգանիզմի հետ, եթե հավի կաշի ուտեք։ Գոյություն ունեն բազմաթիվ ճաշատեսակներ, որոնց բաղադրության մեջ ներառված է նաև հավի կաշին։ Այն հաճախ օգտագործվում է մսային ռուլետների բաղադրատոմսերում։ Շատերն են այն կալորիական մթերք համարում, աշխատելով խուսափել դրա օգտագործումից կամ սահմանափակելով։ Խնդիրն այն է, որ հավի կաշին ճարպ է պարունակում, ինչն էլ դրանից հրաժարվելու պատճառ է դառնում։ Դիետոլոգները հավի կաշի խորուրդ չեն տալիս օգտագործել այն մարդկանց, ում արյան մեջ խոլեստերինի մակարդակը բարձր է։ Այն համատեղելի չէ նաև սննդակարգի հետ, որը կազմված է քաշից ազատվել ցանկացող մարդկանց համար։ Մյուսները կարող են առանց անհանգստության օգտագործել այն, իհարկե չափի մեջ։ Հավի կաշին օգտակար է իմունիտետի համար։ Քչերը գիտեն այն մասին, որ հավի կաշին մեծ քանակով վիտամիններ է պարունակում, մասնավորապես A և վիտամիններ, ինչպես նաև B խմբի վիտամիններ, B2, B6, B12 և այլն։ Բացի դրանից հավի կաշին հարուստ է օրգանիզմին անհրաժեշտ այնպիսի հանքանյութերով, ինչպիսիք են կալիումը, երկաթը, ֆոսֆորը, մագնեզիումը, ինչպես նաև սպիտակուցներով։